viaje, ¿eh? Guacha, a ver si sospecho, ¿eh? A ver, limame. Ես կատը ձաղլի խու վերջի որի գերծանես։ Բարուխա չիք։ Ավա չավի խազոտ։ Հաղթե բակացո։ Մոգլետ ռածեք դկենի նուծած կոլա գախսենիտ այրի առասոպելի։ Hey! Romeli khan! Stumari khutisa! Oh, mogdivar, mog Դրոմովա ես ադգիլի, էյքս դա շուտ կացկի արա, էր դիտ սոպել շեի նախոս։ Դիտի սոսո թուկակի գիրետ։ Սոսո Ստալինի։ Հարը, պապաչեմ զգե ումներիտ։ Ապտի։ Պապաչեմ շակոնդա ասետի գեղմա դա մեծ սեգրեվա պիրեպ։ Ամ դինարես խոխեդալդ, այ իմ պլատոզ է եղև սատավես։ Եղլա չոնան պերդովս դավատեր ասեմ, դա թյթոլ մողտեվար ծխոա։ Դետա, կես միս չեմի նիկա վար, նիկա։ Ար ես միս, չվենց նորամդ է գես միս, մագատքի դետ պիլի սամդ է, մորի գեմատքո դետատքենի կարգատարիո, խուարապերի գադավցեո։ Չվենց կարգատավարդ, համե խորակ չիրդեպատքո, կիտ խետրատուշի ե